կներեք, բայց երազը չպատմվում։ Դա սրտի պապագն է։ Արշա լույսն է արդեն բացվել, անուշ երազում, նշան է, որ սիրն է մաղթել, մի պապակ, մի հրաշք այսօր։ Սզվելի, վեր կաց, ժամը սպարվեց, նոր գործի օր է սկսվել։ Նույնի սանգը հրամայում է ինձ, բայց գիտեք, ոչ մի բան, ոչ մեկը ինչ չի կարող արգելի երազել, իվ գուցե մի օր։ Կապրեմ իմ երազը Yeah.